Այսօր խոսելու ենք առցանց միջավայրում երեխաների խոցելիության մասին։ Մեզ շրջապատող աշխարհը աննախադեպ արագությամբ թվայնացվում է եւ սանրադառնում է մեր կյանքի բոլոր ոլորտների վրա։ Այսօր իսկապես դժվար է դարձել տարանջատել, թե որտեղ է ավարտվում իրական կյանքը եւ սկսում վիրտուալ կյանքը։ Եվ մենք եւ մեր երեխաները հաճախ ավելի շատ ժամանակ անցկացնում ենք համացանցում, քան իրական աշխարհում, եւ ստացվում է, որ հենց համացանցը, առցանց աշխարհը դառնում է մեր իրական աշխարհը, որտեղ մենք փաստացի ապրում ենք։ Կորոնավիրուսային համաճարակը ամենաակնհայտ ձևով ցույց տվեց, թե ինչպես կարող է մարդկությունը ամբողջ աշխարհում հաշված օրերի ընթացքում իրական կյանքից տեղափոխվել առցանց տիրույթ։ Մենք այսօր սովորում, աշխատում եւ ըստ էության ապրում ենք համացանցում։ Եվ ինչպես իրական աշխարհում, համացանցում եւս երեխաներ ունեն պաշտպանության կարիք։ Եվ ինչպես իրական աշխարհում, համացանցում եւս առաջնային պատասխանատվությունը երեխաների պաշտպանության համար կրում են մեծահասակները։ Բնականաբար համացանցի իմաստային օգտագործումը բազմաթիվ դրական հետևանքներ ունի երեխաների համար։ Այն անսահմանափակ հնարավորություններ է տալիս ինքնակրթվելու, զարգանալու, իրացնելու իրենց քաղաքացիական, կրթական, սոցիալական, մշակութային իրավունքները, սակայն ինչպես իրական կյանքում, այնպես էլ համացանցում առկա են վտանգներ։ Եվ այն բոլոր վտանգները, որոնք մեր իրական աշխարհում առկա են, հնարավոր են հանդիպեն երեխաներին նաև համացանցում։ Բնականաբար մենք որպես մեծահասակներ մեր մտքում պետք է անընդհատ հիշենք, որ այն ամբողջ բովանդակություն, այն կոնտենտը, որը ստեղծվում է համացանցում, միշտ չէ որ ստեղծվում է մտքում ունենալով երեխայի լավագույն շահը, երեխաների խոցելիությունը եւ երեխաների պաշտպանության կարեւորությունը։ Հետևաբար մեծահասակները պետք է ավելի ուշիմ լինեն, հատկապես ծնողները, որպեսզի թույլ չտան, որպեսզի երեխաները նման վտանգների հանդիպեն համացանցում։ Այսօր խոսելու ենք համացանցում առկա բացասական երևույթներից մեկի՝ կիբերբուլինգի մասին։ Եկեք փորձենք հասկանալ այս բառի ստուգաբանությունը։ Կիբեր, այսինքն առցանց, համացանցում տեղի ունեցող եւ բուլինգ։ Այ բուլինգի մասին մի փոքր ավելի խոսենք։ Բուլինգը դա մի խումբ կամ մի երեխայի կողմից մեկ այլ խումբ կամ երեխաների խմբի հալածանքի, ստորացումների, նվաստացումների, ահաբեկման ենթարկելն է։ Բուլինգ ունի մի քանի դրսևորումներ՝ ֆիզիկական, դա հրմշտոցներն են, այսպես ֆիզիկական հալածանքներն են, վերբալ, այսինքն բառերի միջոցով, վիրավորական արտահայտությունների միջոցով, այսպես կոչված ձեռք առնելը երեխաներին, եւ նաեւ սոցիալական կամ հոգեբանական, որը երեխաների իզոլյացիան է, մի խումբ երեխաների որոշակի առանձնահատկություններով, այսպես առանձնացող ընդհանուր խմբից եւ այդ հիմքով հալածանքներն ու ահաբեկումն է։ Հետաքրքիր է այն փաստը, որ մեզանից յուրաքանչյուրը կյանքի ընթացքում գոնե մեկ անգամ բուլինգի մասնակից է եղել։ Ինչու՞, որովհետև բուլինգը ունի 3 կողմ։ Առաջինը դա այն խումբն է երեխաների, ովքեր ենթարկվում են բուլինգի, երկրորդն այն խումբն է, ովքեր իրականացնում են այդ հալածանքները, եւ երրորդը այն խումբն է, ով ականատես է լինում։ Եվ կյանքի որևէ դրվագում, եթե ոչ առաջին եւ երկրորդ խմբում, ապա երրորդ խմբում, հատկապես դպրոցահասակ տարիքում, մեզ այն շատերը ներգրաված եղել են։ Կիբերբուլինգը այս գրեթե նույն երևույթների դրսևորումն է առցանց տիրույթում։ Այն իրականանում է էլեկտրոնային հաղորդագրությունների, սոցիալական ցանցերում մեկնաբանությունների, գրառումների տեսքով։ Կիբերբուլինգի տարածված տեսակներից է ծաղրական բովանդակություն պարունակող նյութերի կամ լուսանկարների տարածումը։ Հաճախ մենք որպես ծնողներ, երբ համացանցում տեղադրում ենք մեր երեխայի որևէ լուսանկար, որը մեզ շատ հավես է թվում այդ պահին, ծիծաղալի է, զվարճալի է, կարող է տարիներ հետո կամ նույնիսկ հենց այդ մի քանի օրվա ընթացքում մեր երեխայի դեմ աշխատել։ Որտեւ այն բովանդակությունը, որը մենք տեղադրում ենք համացանցում, այնտեղ մնում է հավերժ։ Տեղադրման պահից սկսած այն այլևս մեր վերահսկողությունից դուրս է։ Եվ այդ լուսանկարները, որ մեզ որպես ծնողների կարող է շատ դուր գալ, որտեղ մեր երեխաները հնարավոր է կիսամերկ են, ինչ-որ լողափնյա տեսարան է կամ շոկոլադապատ մռութիկով են եւ այլն, կարող են հետո մեր երեխաների ծաղրանքի պատճառ դառնալ։ Հետեւաբար շատ կարեւոր է
թե մենք ինչ լուսանկարներ եւ ինչ տեղեկություններ ենք զետեղում համացանցում, սոցիալական ցանցերում եւ թե դա ինչպես կարող է հետո անդրադառնալ մեր վրա։ Երկրորդը դա doxing-ն է։ Doxing-ը այն երևույթն է, երբ անձի անհատական տվյալները, անուն, ազգանուն, հասցե, միգուցե դպրոցի հասցե, անձնագրային տվյալներ, հեռախոսահամարներ ընկնում են այնպիսի անձանց ձեռք, ովքեր դա դարձնում են հանրային սեփականություն։ Հետևաբար շատ կարևոր է նաև երեխաներին փոխանցել տեղեկություններ առ այն, թե ինչպես պետք է անհատական տվյալների նկատմամբ ուշադիր լինել եւ չզետեղել դրանք հանրային վայրերում, չտրամադրել այլ անձանց, որպեսզի դարձյալ վնաս հասցնելու նպատակով դրանք չշրջանառվեն։ Կիբերբուլինգի տեսակներից է նաև սպառնալիք պարունակող հաղորդագրությունների, մեկնաբանությունների տեղադրումը։ Սա այն երևույթն է, երբ փորձում են սպառնալիքի միջոցով որևէ գործողություն պարտադրել կամ հաճախ նաև գումար պահանջել։ Կիբերբուլինգի միջավայր են դարձել նաև on-line խաղերը։ Այսօր դեռահասների 72%-ը որևէ աստիճանով on-line խաղերում ներգրավված է։ Բնականաբար on-line խաղերը, ինչպես նաև համացանցում առկա բովանդակության մեծ մաս ունեն եւ դրական եւ բացասական կողմեր։ Դրական կողմերից թերևս պետք է նշենք այն, որ նրանք օգնում են երեխաներին զարգացնել ստրատեգիկ, ռազմավարական մտածողություն, որոշումների կայացում, ինչ որ առումով նաև, քանի որ ընկերներով են մտնում on-line խաղեր, դա նաև ինչ որ առումով ժամանցի որևէ տեսակի, եթե իհարկե չի գերազանցում եւ չի դառնում օրվա գերակշռող ժամերը դրան չեն տրամադրվում։ Սակայն on-line խաղերը ամենախոցելին են այն տեսանկյունից, որ այստեղ մտնում են նաև անծանոթներ, ոչ իրենց անվան, ոչ իրենց նկարներով եւ սկսում են կոնտակտի դուրս գալ երեխաների հետ։ Ուղարկում են հաղորդագրություններ, հետո կարող են իրենք նկարներ ուղարկել, փոխադարձ նկարներ պահանջել եւ սա իսկապես ռիսկերից մեկն է։ Եվ եթե թվում է, որ մենք գիտենք, որ մեր երեխան կողքի սենյակում է եւ գիտենք ինչով է զբաղվում, հաճախ մենք որպես ծնողներ չգիտենք իրականում, եթե երեխան համացանցում է եւ եթե մենք պատշաճ չենք հետևում, երեխան ինչով է զբաղվում եւ ինչ վտանգներ կարող են լինել։ Համացանց ունի միտակարդ։ Համացանցում անծանոթներն այնքան խորտ չեն թվում, որքան իրական կյանքում։ Իրական կյանքում մենք երեխաներին խորհուրդ ենք տալիս չշփվել անծանոթների հետ, կոնտակտի դուրս չգալ։ Համացանցում եւս կարեւոր է այս կանոններին հետևելը։ Այն անծանոթը, որ անծանոթ է իրական կյանքում, անծանոթ է նաև համացանցում եւ ծնողների այսպես դերն է նաև հետևել, որպեսզի երեխաները ընկերների շրջանում ավելացնեն միայն այն մարդկանց, ում անձապես են ճանաչում իրենք եւ նաև դուք։ Երեխաների առցանց անվտանգության պատասխանատվություն ունեն բնականաբար առաջին հերթին մեծահասակները եւ հատկապես ծնողները։ Ինչու, որովհետև ծնողներին հաճախ թվում է, որ իրենց երեխայի հետ որևէ բան չի կարող պատահել համացանցում, դա անվտանգ է, սակայն իրականում հենց այդպես էլ ուզում են, որ դուք մտածեք այն անձինք, ովքեր հակված են երեխաներին առցանց շահագործել, չարաշահել, երեխաների նկատմամբ որոշակի ոտնձգություններ իրականացնել։ Անհրաժեշտ է հաշվի առնել, որ հնարավոր չէ սահմանափակել դեռահասների մուտքը համացանց, այսինքն ամբողջությամբ արգելել է համացանցից օգտվել ամենաչաշխատող լուծումներից մեկն է, որտեղ դա գրեթե անհնար է։ Ինչպես նաև գրեթե անհնար է 24-ժամյա վերահսկողություն սահմանելը երեխայի նկատմամբ։ Եվ արդյունքում դրական ծնողավարության տեսանկյունից ամենաարդյունավետ միջոցը երեխա ծնող հարգանքի եւ փոխադարձ վստահության վրա հիմնված հարաբերություններ են։ Շատ կարեւոր է, որպեսզի ձեր երեխաներն իմանան, որ որևէ խնդրի դեպքում կլինի դա իրական կյանքում, կլինի առցանց տիրույթում, երբ նրանք տեսնում են, որ որոշակի անծանոթներ իրենց առաջարկներ են անում, իրենց այսպես ոչ դուրեկան կոնտակտի են դուրս գալիս, դրա մասին անպայման հաղորդեն ձեզ։ Սակայն սա մի օրվա աշխատանք չէ, այս վստահությունը եւ փոխադարձ հարգանքը պետք է ձևավորվի ծնող եւ երեխայի միջև սկսած կյանքի առաջին օրերից։ Մեծ է նաեւ դպրոցների դերը։ Դպրոցների դերը մեծ է այն առումով, որ մեր կրթական ոլորտը այսպես արդեն բավականին ունի հագեցված մասնագետներ, գրեթե բոլոր դպրոցներն այսօր ունեն հոգեբաններ, եւ հոգեբանների առաջնային անելիքներից մեկը պետք է լինի հասկանալ դպրոցում բուլինգ երևույթի դրսևորումները։ Ինչու՞,
որովհետև բուլինգ երևույթը ամենաշատը տարածված է դպրոցում, դեռահասների շրջանում եւ ամենավառն է դրսևորվում դպրոցում, հատկապես 12-ից 15 տարեկանների շրջանում։ Եվ եթե մենք կանխարգելիչ միջոցառումներ ձեռնարկենք դպրոցում, խմբային աշխատանքների, տարբեր վարժությունների, անհատական աշխատանքների միջոցով, մենք այնուհետև չենք ունենա այս նույն երևույթը տեղափոխված համացանց։ Հետևաբար կանխարգելման տեսանկյունից դպրոցի դերը մեծ է։ Ինչ կարող է անել ծնողը կանխարգելելու համար այս երևույթը։ Իրականում ծնողի միջամտության կարիք ունեն երկու դեպքն էլ։ Առաջինը, երբ երեխան հալածվում է, եւ երբ երեխան հալածողն է, որոնք են այն նշանները, որ կարող են հուշել ծնողին, որ իրենց երեխայի հետ մի բան այն չէ։ Փոխվում է երեխայի վարքագիծը, երեխայի քնի վրա է ազդում, առաջադիմության վրա է ազդում, նա սովորաբար խուսափում է առցանց տիրույթում լինելուց, ախորժակի վրա է ազդում, ընդ որում երկու տարբերակով կարող է ազդել, կարող է երեխան հրաժարվել ուտելուց կամ ճիշտ հակառակը չափից դուրս սկսել ուտել, տրամադրության անկում, ներփակվածություն կամ հակառակ ագրեսիա, այսինքն դուք ակնհայտորեն նկատում եք, որ երեխայի վարքում էական փոփոխություններ են տեղի ունեցել։ Եվ երկրորդ տարբերակը, երբ երեխան ինքն է ենթարկում որևէ մեկի բուլինգի։ Այս երեխաները որպես կանոն մի քանի հաշիվ են ունենում եւ ծնողները դա կարող են նկատել, այդ հաշիվներից նկատի ունեմ սոցիալական կայքերում կեղծ հաշիվներ են ունենում, ոչ իրենց անուններով, ոչ իրենց նկարներով։ Նրանք հաճախ գիշերային ժամերին են մտնում ինտերնետ, օգտվում համացանցից, անում գրառումներ, եւ եթե մուտք գործեք այսպես պատահական սենյակ, շատ արագ կարող են թաքցնել, չասել ինչով են զբաղվում, փակել համակարգիչը, այս ամենը ազդանշաններ են, որպեսզի ծնողները ել ավելի ուշադիր լինեն։ Մենք բոլորս կարող ենք ազդել այս երևույթի տարածման կամ չտարածման վրա։ Եթե մենք համացանցում հանդիպում ենք գրառում, մեկնաբանություն, որը իր մեջ բուլինգի տարեր, այն նման տարեր է պարունակում, պետք չի այն մեկնաբանել, պետք չէ տարածել, այլ պետք է հաղորդել դրա մասին, այդ report կոչվող ֆունկցիան գրեթե բոլոր սոցիալական կայքերն այսօր ունեն, եւ դա անելը կարեւոր է այն առումով, որպեսզի մենք կանխենք այդ երևույթի տարածում, ինչպես նաև մասնակից չլինենք բուլինգին, որովհետև դրա մեկնաբանությունը եւ տարածումը ինչ որ առումով մեզ մեղսակից է դարձնում այդ երևույթին։